ինչպես մաքրել օրգանիզմը եռացրած ջրի օգնությամբ, սա պիտի իմանա յուրաքանչյուրը։ Անհավանական պարզ և հասանելի միջոց, օրգանիզմը եռացրած ջրով մաքրելու համար։ Օրգանիզմը մաքրելու համար ամենապարզ և հասանելի միջոցներից մեկը եռացրած ջուր օգտագործելն է։ Մաքրման այս մեթոդն ազատում է հոդերի հետ կապված խնդիրներից, վերականգնում է լեղապարկի ֆունկցիաները, գործառույթները և մաքրում է լյարդը, նաև նպաստում է քաշի նվազեցմանը։ Ամեն առավոտ նախաճաշից 40 րոպե առաջ դատարկ ստամոքսին փոքր կումերով խմեք 1 բաժակ եռացրած ջուր։ Օգտագործվող ջուրը պիտի լինի տաք, բայց բերանի խորոչում տհաճության դիսկոմֆորտի զգացում չառաջացնի։ Ահա թե ինչու է հարկավոր ամեն առավոտ դատարկ ստամոքսին խմել տաք ջուր։ Մեզանից շատերը իրենց առավոտը սկսում են 1 բաժակ բուրումնավետ սուրճով։ Սակայն եթե դուք փոխեք ձեր սովորություններն ու սկսեք ամեն առավոտ խմել 1 բաժակ տաք ջուր, ապա ձեր օրգանիզմը միանշանակ առողջ կլինի։ Կարող եք այնտեղ նաև ավելացնել մի փոքր կիտրոնահյութ։ Նման ջուրը նպաստում է մարսողության կարգավորման և նյութափոխանակության մնացորդների հեռացմանը։ Բացի այս ամենից, այդ սովորությունը հղի է առողջության համար մի շարք այլ առավելություններով։ Բարելավում է արյան շրջանառությունը։ Նման պրոցեդուրան օրգանիզմից դուրս է բերում տոքսիները և նպաստում արյան շրջանառության կարգավորմանը։ Մաքրում է մարսողության օրգանները։ Առավոտյան 1 բաժակ տաք ջուր օգտագործելով դուք մաքրում եք ձեր օրգանիզմը։ Հեղուկը օգնում է ստամոքսում սննդի քայքայմանը և աջակցում է աղեստամոքսային տրակտի աշխատանքին։ Երորդ, նպաստում է քաշի կորստին։ Այս սովորությունը ևս կարող է օգնել ազատվել ավելորդ կիլոգրամներից, քանի որ տաք ջուրը բարձրացնում է մարմնի ջերմաստիճանը և նմանկերպ արագացնում է նյութափոխանակությունը։ Հետևաբար մարդու օրգանիզմը սկսում է ճարպն ավելի արագ այրել։ Չորրորդ, դանդաղեցնում է ծերացման պրոցեսը։ Այս սովորությունը իսկապես կարող է դանդաղեցնել ծերանալու պրոցեսը, քանի որ քաղցած ժամանակ տաք ջրի օգտագործման արդյունքում օրգանիզմից դուրս են գալիս տոքսինները և օրգանիզմը դառնում է ամուր, մաքուր և առողջ։ 5-րդ օգտակար կետը օգնում է գերսնուցման դեպքում։ Ստամոքսի հետ կապված խնդիրները որպես կանոն տեղի են ունենում աղիների վատ ֆունկցիոնալության հետևանքով, իսկ օրգանիզմում ջրի բացակայությունը առաջացնում է ստամոքսի փքվածություն և սուր ցավեր։ Իսկ ամենառավոտ 1 բաժակ տաք ջրի օգտագործումը կօգնի խթանել աղիների աշխատանքը և կապահովի օրգանիզմի նորմալ ֆունկցիոնալությունը։ Առողջ եղեք։ Բավական է դիմանալ հոդացավերին, պատրաստիր այս հրաշալի միջոցը։ Հոդացավերը հանկարծակի չեն առաջանում, պետք է պատճառը հասկանալ և վերացնել այն։ Մարդկանց մեծ մասը տարեթ ժամանակ այդպիսի ցավեր է ունենում վատ սնվելու, քիչ շարժվելու կամ ֆիզիկական ծանր աշխատանքի հետևանքով։ Բայց եթե հոդերը երիտասարդ ժամանակ են ցավում, դա վկայում է հոդահեղուկի շրջանառության խախտման և հոդային աճարի վնասման մասին։ Ահա մի բաղադրատոմս, որն այդպիսի հիվանդության կանխարգելի չէ։ Իսկ եթե ցավերն արդեն տանջում են, միջոցը կօգնի ամրացնել հոդերը, մեղմացնել տհաճ զգացողությունները։ Ինչով բուժել հոդացավերը։ Բաղադրիչները 250 մլ նարնջի հյութ, 150 գրամ վարսակի ալյուր, 200 մլ ջուր, 1 թեյ գթալ աղացած դարչին, 300 գրամ անանաս, 20-ից 30 գրամ մեղր, 50 գրամ նուշ, նարնջի հյութ, վարսակի ալյուր, 200 մլ ջուր, աղացած դարչին, անանաս, մեղր և նուշ։ Տեքստային տարբերակի հղումը ի դեպ կարող եք տեսնել հոլովակի ներքևի հատվածում։ Եվ այսպես պատրաստման եղանակը. Եփիր վարսակի ալյուրը և թող սառչի։ Շիլային ավելացրու նարնջի հյութը, ջուրը, կտրտած անանասը, դարչինը, մեղրը, նուշը։ Ամենը լավ մանրացրու բլենդերով մինչև համասեր զանգված ստացվի։ Կիրառումը 100 մլ խառնուրդ օգտագործիր ամեն առավոտ նախաճաշից 30 րոպե առաջ։ Շատ լավ է, եթե առավոտյան նաև 1 բաժակ ջուր ես խմում, այդպիսով օրգանիզմը միջոցն ավելի լավ կյուրացնի։ Օգտակարությունը նարինջը և անանասը հարուստ են վիտամին C-ով, որն օգնում է ամրացնել ոսկորները, ջոլերը։ Օգտակար է ինֆեկցիոն արտրիտների դեպքում։ Վիտամին C-ն նաև հզոր հակաբորբոքիչ ազդեցություն ունի։ Դարչինը պարունակում է մանրաթելեր և կալցիում, որոնք ամրացնում են հոդերը։
Լավացնում է արյան շրջանառությունը, նվազեցնում խոլեստերինի և շաքարի մակարդակն արյան մեջ։ Վարսակը պարունակում է սիլիցիում, մագնեզիում, ֆոսֆոր և կալիում։ Այն օգտվում է հոդերը մաքրել և ամրացնել հենաշարժական համակարգը։ Նուշը պարունակում է տարբեր հանքային նյութեր, որոնք անհրաժեշտ են ոսկորների առողջության համար։ Կալցիումը, մագնեզիումը, մանգանը և ֆոսֆորը մասնակցում են դրանց ամրության պահպանմանը։ Ահա թե ինչու են գիշերվա կեսին ձգվում ոտքի մկանները, ընդամենը երկու բաղադրիչ և դուք կազատվեք այդ տհաճ խնդրից։ Ջղակցկումը մկանների կամ մկանների խմբի ինքնաբերաբար կցկումն է, որն ուղեկցվում է ցավով։ Դրա առաջացման պատճառները բավականին շատ են՝ ստրեսներ, գերհոգնածություն, օրգանիզմում մագնիումի անբավարար քանակություն, վարիկոզ և այլն։ Հաճախ այն կարող է առաջանալ գիշերը, երբ օրգանիզմն ամբողջությամբ թուլացած է։ Դա տեղի է ունենում մարմնի սխալ դիրքից ու մկաններում արյան վատ մատակարարումից։ Ցավից ազատվելու համար բավական է, որ նստեք անկողնում ու մի քանի անգամ կսմթեք ցավոտ հատվածը։ Ապա ոտքերի այդ հատվածում ոչ մեծ մերսում արեք։ Մշտական ջղակցկումներից կօգնի ազատվել վիտամինների ընդունումը՝ վազելինից ու ծիծեռնախոտից կամ կանթեղախոտի հյութից պատրաստված տնային քսուկով տրորելը։ Ինչպես ազատվել ջղակցկումից։ Անհրաժեշտ բաղադրիչները՝ ծիծեռնախոտի հյութ, վազելին։ Պատրաստման եղանակը՝ խառնեք հյութն ու վազելինը 1:2 հարաբերակցությամբ։ Ամեն օր քսեք այս տնային քսուկը այն հատվածում, որտեղ լինում են կծկումները։ Արդեն մեկ ամսից կնկատեք, որ ջղակցկումները զգալիորեն նվազել են։ Ինչպես հնարավորինս ազատվել պարանոցի և մեջքի մկանային կծկումներից։ Մկանների ակամա կծկում կարող է առաջանալ օրգանիզմի ցանկացած մասում։ Այդ ժամանակ մարդը տհաճ զգացողություններ է ունենում։ Առավել ցավոտ են սպազմները, որոնք առաջանում են պարանոցի մկաններում, որոնք պատասխանատու են շնչառության կուլ տալու, խոսելու համար։ Պարանոցի մկանների հաճախ սպազմները կարող են խախտել արյան մատակարարումը, առաջացնել թթվածնային խաղց, այտուցներ, հաճախակի միգրեններ։ Այս խնդիրը լուծելու համար պետք է հասկանալ դրանց առաջացման պատճառները։ Եթե սպազմներն առաջանում են երկար ժամանակ նստած մնալու հետևանքով, կօգնեն այս պարզ վարժությունները ողնաշարի պարանոցի հատվածի համար։ Մարզանք ողնաշարի պարանոցի հատվածի համար։ Վարժություն առաջին։ Վարժությունն արա աթոռին նստած, ձեռքերը տիրանիտ երկայնքով իջեցնելով։ Գլուխդ մինչև վերջ թեքիր, աջ, հետո ձախ։ Աշխատիր գլուխդ թեքելիս կզակդ ֆիքսել ուսիդ վերևում։ Վարժությունն առնվազն 10 անգամ կրկնիր։ Վարժություն երկրորդ։ Աթոռին նստած, ձեռքերը տիրանիտ երկայնքով ներքև իջեցրած, գլուխդ ներքև խոնարիր։ Աշխատիր կզակով ձգվել մինչև կրծքավանդակի փոսիկը։ Վարժություն առնվազն 10 անգամ կրկնիր։ Վարժություն երրորդ։ Աթոռին նստած, մի ձեռքդ դիր ճակատիդ, գլուխդ դեպի առաջ խոնարվիր, միաժամանակ ձեռքը սեղմելով ճակատին, կարծես խանգարելով շարժմանը։ Վարժությունը կրկնիր առնվազն 10 անգամ։ Վարժություն չորրորդ։ Աթոռին նստած, ափդ դիր քունքիդ վրա և գլուխդ խոնարիր դեպի աջ, աշխատիր ափով, կարծես խոչընդոտիր գլխիդ շարժմանը, հետո փոխիր ձեռքերդ և գլուխդ խոնարիր ձախ կողմ։ Վարժությունը առնվազն 5 անգամ կրկնիր։ Նյութի տեքստային տարբերակը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ինչպես կանխարգելել մկանային ցավերը։ Եթե դուք ունեք մկանային ցավեր, մեծ է հավանականությունը, որ ունեք կալցիումի, մագնեզիումի և որոշ այլ հանքանյութերի պակաս։ Այս դեպքում կաթխմելը չի ապահովի ձեզ կալիումի անհրաժեշտ քանակով մկանային ցավերից ազատվելու համար։ Ոչնչացում, մեղմացում։ Զտված ուտելիքը, կաթնամթերքը, ալյուրը և շաքարավազը բանալին են մկանային ցավերը մեղմացնելու համար։ Ներկայացնում ենք մի հյութ, որը օգտակար է կանխարգելելու մկանային ցավերը ձեր վերջույթների հատվածում։ Հյութի բաղադրությունը 2 գազար, 2 նեխուրի կոթեր, կես բարունգ, 1 բաժակ բրոկոլի։ Կրկնեմ, 2 գազար, 2 նեխուրի կոթեր, կես բարունգ, 1 բաժակ բրոկոլի։ Օգտվում էի բարոմետր կայքից։
Ամենաարդյունավետ բնական միջոցները օստեոխոնդրոզի ախտանշանները մեղմելու համար. 5 բաղադրատոմս. Օստեոխոնդրոզը ողնաշարի ամենատարածված հիվանդություններից մեկն է, որն ախտահարում է մարդու հոդերը։ Առաջին հերթին այն ազդում է միջհոդային աճառային հյուսվածքների վրա, որից հետո աճառային հյուսվածքը կարող է ամբողջությամբ քայքայվել։ Այս հիվանդությունն առաջացնում է սաստիկ ցավեր, մկանային սպազմներ, վերջույթների թմրածություն, գլխացավեր, ծանրության զգացողություն և այլ տհաճ ախտանշաններ։ Հոդերից բացի օստեոխոնդրոզը բացասաբար է անդրադառնում նաև մարդու նյարդային համակարգի վրա։ Սա է պատճառը, որ այս ախտորոշմամբ հիվանդների 20%-ի մոտ նկատվում են հոգեկան խանգարումներ, ինչպես նաև կարող են առաջանալ խուճապային նոպաներ, որոնք որևէ կերպ կապված չեն այս հիվանդության հետ։ Նման տհաճ ախտանշանները մեղմելու համար մարդիկ սովորաբար կիրառում են ցավազրկող տեղամիջոցներ կամ հատուկ քսուկներ, սակայն խնդիրն այն է, որ նման դեղորայքը շատ հաճախ չի լինում ձեռքի տակ, ոչ միշտ է բավական արդյունավետ լինում, իսկ երբեմն էլ առաջացնում է բավականին լուրջ կողմնակի բարդություններ, էլ ավելի վատթարացնելով հիվանդի վիճակը։ Նման տհաճ խնդիրներից խուսափելու համար մասնագետները հաճախ խորհուրդ են տալիս նախապատվությունը տալ ոչ պակաս արդյունավետ, սակայն շատ ավելի հասանելի բնական միջոցներին, որոնք չեն պարունակում վնասակար քիմիական բաղադրիչներ, ինչի շնորհիվ էլ խիստ հազվադեպ են առաջացնում կողմնակի բարդություններ։ Նման դեպքերում բացառությունը կազմում բաղադրիչներից որևէ մեկի նկատմամբ օրգանիզմի անհատական անհանդուրժողականությունը, որի առկայության դեպքում տվյալ դեղամիջոցից հարկավոր է հրաժարվել։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում նման բնական միջոցներից մի քանիսը, որոնք կօգնեն հեշտությամբ մեղմել ցավը և տհաճ զգացողությունները, չառաջացնելով որևէ կողմնակի բարդություն։ Մեկ ճաշի գդալ նեխուրի մանրացրած արմատին, ավելացնել 1 լիտր գոլ ջուր, թրմել 8 ժամ, այնուհետև քամել։ Ստացված թուրմը հարկավոր է ընդունել օրական 3 անգամ մեկական աղանդերի գդալ։ Մեկ ճաշի գդալ գայլուկի կոների փոշին, խառնել 1 ճաշի գդալ ոչ աղի ճարպայուղին կամ թարմ կարաքին, այնուհետև ստացված քսուկը կիրառել ցավոտ հատվածին քսելու և մի փոքր մերսելու համար։ 100 մլլ ծովաբոխկի հյութն ու 100 մլլ օղին խառնել, ավելացնել 1 թեյի գդալ գլիցերին, այնուհետև ստացված խառնուրդը կիրառել ցավոտ հատվածին քսելու համար։ Այս պրոցեդուրայից հետո հարկավոր է անպայման ծածկել ախտահարված հատվածը տաք ծածկոցով կամ որևէ տաք հագուստ հագնել։ 30 գրամ դափնու մանրացրած տերևներին ավելացնել 200 գրամ արևածաղկի յուղ կամ ձիթայյուղ, կես ժամ տաքացնել խառնուրդը տաք գոլորշու վրա, այնուհետև քամել ու ստացված յուղը կիրառել ախտահարված հատվածին քսելու և մի փոքր մերսելու համար։ Ցավը մեղմելու հիանալի բնական միջոց կարող է լինել նաև բուրավետ կալիզիայի մանրացրած տերևներով կոմպրեսը, որը հարկավոր է թողնել ախտահարված հատվածին առնվազն 40 րոպե։ Այս բնական միջոցները շատ արդյունավետ են ու հասանելի, սակայն հարկ է հիշել, որ առողջական լուրջ խնդիրների և ուժեղ ցավերի դեպքում հարկավոր է անպայման դիմել մասնագետին։ Նյութի տեքստը կարող է գտնել հոլովակի մեկնաբանությունների հատվածում։ Առողջ եղեք։Լորի ձևով հոդացավերից ազատվելու հայտնի ու արդյունավետ բաղադրատոմս։ Ներկայացնում ենք հոդացավերից ազատվելու բավականին հայտնի ու արդյունավետ բաղադրատոմսեր։ Վերցրեք 15 լորի թարմ ձու և դրեք դրանք բանկայի մեջ։ Վրան լցրեք այնքան քացախի էսենցիա, որ նրանք ամբողջովին ծածկվեն։ Թողեք այն թրմվի այնքան ժամանակ, մինչև որ ձվի կեղևն ամբողջությամբ դուրս գա ձվի վրայից, որից հետո ավելացրեք 100 գրամ թարմ բուսայուղ և այդ ամենը լավ խառնեք, մինչև ստացվի միատար զանգված։ Այդ խառնուրդը քսեք խնդրահարույց հատվածների վրա։ Եվս 1 բաղադրատոմս, որը ոչ միայն ազատում է հոդացավերից, այլ նաև բարելավում է նրանց շարժունակությունը։ Քնելուց առաջ իրար խառնեք հավասար քանակությամբ մեղր, ալյուր, խնձորի գինի և օղի։ Բաղադրիչներից հունցեք խմոր։ Անհրաժեշտության դեպքում կարող եք ալյուր ավելացնել և այդ զանգվածը լավ հունցել։ Խմորը գրտնակեք և դրեք այն ախտահարված հոդի վրա, պատաթեք պոլիեթիլենային թաղանթով, ապա բամբակյա կտորով, և այդպես թողեք ամբողջ գիշեր։ Այս միջոցը նվազեցնում է ցավն ու բարելավում է հոդերի շարժունակությունը։ Եվ վերջում, որպես բոնուս, ինչպես պատրաստել լորի ձվով մսային կեքսեր։ Լորի ձուն եփել, հետո սառեցնել և մաքրել, պանիրը մեծ քերիչով քերել,
սոխը մանր կտրատել։ Սոխը տապակել բուսական յուղով, ինչև դառնա ոսկեգույն։ Խճողակի մեջ ձու լցնել, տապակած սոխ, աղ, կեքսերի համար նախատեսված տապակի մեջ բուսական յուղ լցնել, շարել խճողակի մի մասը։ Նյութի տեքստը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Առողջություն ձեզ։ Ռևմատիզմի դեմ միջոց, որն արագ ձեզ ոտքի կկանգնեցնի։ Օգտվում եմ 168 դեմից։ Ռևմատիզմը բուժելու շատ պրեպարատներ կան, և դրանք տարեցտարի շատանում են։ Էկոնետրուն խորհուրդ է տալիս սեփական առողջության հետ փորձարկումներ չանել և չօգտվել անծանոթ տեղամիջոցներից։ Ժողովրդական բժշկությունը ռևմատիզմը բուժելու շատ բաղադրատոմսեր ունի, բայց ավելի լավ է կիրառել դարերով փորձված միջոց, որն արագ ձեզ ոտքի կկանգնեցնի, գրում է Պարբերականը։ Եվ այսպես ժողովրդական դեղամիջոց ռևմատիզմի դեմ։ Անդրաժեշտ բաղադրիչները 100 գրամ օղի, 1 շատ կծու պղպեղ, 50 գրամ սոխի հյութ, 30 գրամ սագի ճարպ, 50 գրամ սերուցքային կարակ, 60 գրամ սկիպիդար, վաճառվում է տեղատներում կամ շինարարական խանութներում, 30 գրամ կամֆորայի սպիրտ։ Պատրաստման եղանակը. Հալեցրեք սերուցքային կարակն ու սագի ճարպը ու խառնեք։ Ավելացրեք մանր կտրատած պղպեղը իր սերմերով, սոխի հյութը, օղին, սկիպիդարը, կամֆորայի սպիրտը ու կրկին լավ խառնեք բոլոր բաղադրամասերը։ Խառնուրդը լցրեք մաքուր տարրայի մեջ, հերմետիկ փակեք և 3-օր թրմեք։ Այս ժամկետն անցնելուց հետո դեղամիջոցը պատրաստ է օգտագործման, միայն թե չմոռանաք տարան օգտագործելուց առաջ թափահարել։ Եթե իսկապես ուզում եք ազատվել այդ տհաճ հիվանդությունից մեկընդմիշտ, ապա անպայման հետևեք մեր ցուցումներին։ Եվ այսպես, այս թուրմով տրորել պետք է ողջ մարմինը, սկսած կրծքի շրջանից ու պարանոցից, բացի ստամոքսից ու սեռական օրգանների հատվածից։ Խուսափեք այն աչքի մեջ ընկնելուց։ Ցավող մասերին ևս մեկ անգամ քսեք այդ հեղուկից ու փաթաթեք։ Բուժումը կատարվում է օրական մեկ անգամ քնելուց առաջ։ Հնարավոր է սաստիկ տանջող ցավերի հայտ գան, սակայն ստիպված եք որոշ ժամանակ դիմանալ։ Փոխարենը դուք ռևմատիզմից մեկընդմիշտ կազատվեք, գրում է 168-ը։ Այս տեղամիջոցը բուժում է նույնիսկ հնացած դեղորայքային բուժման չենթարկվող ռևմատիզմը։ Նյութի տեքստը ուշադիր կարդալու համար կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ՝ հղմանը սեղմելով։ Առողջություն ձեզ։ Տղամարդը ձեռքերը իջեցրեց քացախով պատրաստված այս լուծույթի մեջ, 30 րոպե անց հրաշք կատարվեց։ Խնձորի քացախի բուժիչ հատկությունները բազմազան են, այն օգտագործում են դիաբետի բուժման համար, սիրտն ու արյունատարանոթները լավ վիճակում պահելու համար, քաշի իջեցման համար, կոսմետոլոգիական նպատակներով։ Ահա ևս մեկ հիվանդություն՝ ռևմատոիդ արթրիտ, որը կարելի է բուժել խնձորի քացախի օգնությամբ։ Խնձորի քացախը արդյունավետ ձևով անցկացնում է հոդերի ցավը և քրոնիկական բորբոքվածությունը։ Արդյունքը բավականին շուտ է նկատվում։ Հոդերի բուժում խնձորի քացախի օգնությամբ։ Առաջին՝ տոնուս հաղորդող ըմպելիք։ Եփեք 1 բաժական անուխով կամ կոճապղպեղով թեյ, ավելացրեք 1 ճաշի գթալ խնձորի քացախ, 1 ճաշի գթալ մեղր և մի պտղունց դարչին։ Խմեք այս խառնուրդը օրը 1 անգամ, արթրիտի դեպքում ցավը թուլացնելու համար։ Երկրորդ՝ քացախաջուր։ Խառնեք 1 ճաշի գթալ քացախը 1 բաժակ տաք ջրի հետ։ Խմեք ըմպելիքն օրը 2 անգամ ուտելու ընթացքում։ Կարող եք մի փոքր մեղր ավելացնել, համը մի փոքր ավելի հաճելի դարձնելու համար։ Երրորդ՝ քացախ բալի հյութի հետ։ 1 բաժակ բալի հյութին ավելացրեք 1 ճաշի գթալ խնձորի քացախ։ Խմեք այս կոկտեյլը օրը 1 անգամ։ Այո, տիպ է, սակայն դա կրկնակի հարված կլինի արթրիտին, ակաբորբոքային էֆեկտով։ Չորրորդ՝ թրջոցներ և վաննաներ խնձորի քացախով։ Խորը տարայի մեջ լցրեք 6 բաժակ տաք ջուր, ավելացրեք 1 բաժակ քացախ, թրջեք սրբիչը այդ հեղուկի մեջ և դրեք հիվանդ հոդի վրա 30 րոպե, կամ ուղակի ձեռքերը դրեք այդ խառնուրդի մեջ։ 5-րդ. Քացախով ձետ։ Բորբոքված հոդերի համար պատրաստեք հետևյալ խառնուրդը. 1 բաժին ձիթայուղը կամ կոկոսի յուղը խառնեք 2 բաժին քացախի հետ,
Հաճելի բույր ստանալու համար ավելացրեք 2 կաթիլ ձեր սիրելի եթերային յուղերից։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ժողովրդական միջոցներ ռադիկուլիտի բուժման համար։ Ռադիկուլիտը մարդու օրգանիզմի ներթափանցում շատ աննկատ, կարծես ամեն ինչ կարքին է, բայց հանկարծ մի անզգույշ շարժում ու մեջքի կտրուկ ցավից հնարավոր է նույնիսկ անշարժանալ։ Սաստիկ ցավից ոչ հնարավոր է լինում ուղվել, ոչ էլ նստել։ Ըստ վիճակագրության, ռադիկուլիտից տարապում է երկրի բնակչության 40 տարեկանից բարձր յուրաքանչյուր 8-րդը։ Բայց ցավոք վերջին տասնամյակում հիվանդությունը բավականին երիտասարդացել է։ Այսօր ռադիկուլիտից տարապում են ոչ միայն տարեց թոշակառուները, այլև բավականին երիտասարդ մարդիկ։ Այս հիվանդությամբ հատկապես տարապում են պրոֆեսիոնալ սպորտով զբաղվողներն ու համակարգչի առջև երկար նստողները։ Մեր ողնաշարում գտնվում է ողնուղեղը, որտեղից սկիզբ են առնում այն բոլոր նյարդերը, որոնցով էլ պայմանավորված է մեր օրգանիզմի համաձայնացված աշխատանքը։ Եթե այդ նյարդերը վնասվում կամ բորբոքվում են, առաջանում է ռադիկուլիտ։ Չնայած մինչև այսօր բժիշկները չեն կարողանում ընդհանուր կարծիքի գալ ռադիկուլիտի առաջացման պատճառի մասին։ 19-րդ դարի սկզբին բժիշկները կարծում էին, որ ռադիկուլիտի պատճառը նյարդային արմատիկի բորբոքումն է։ 20-րդ դարի սկզբին մասնագետները կարծում էին, որ ռադիկուլիտի առաջացման պատճառը միջողային ճողվածքներն ու կրճիկային մասերի քայքայումն է։ Հենց դրանք էլ պատճառ են դառնում նյարդային արմատիկի քայքայմանը, հասցնելով այն բորբոքման աստիճանի։ Այժմ մասնագետները կարծում են, որ ռադիկուլիտի պատճառը հենց թաքնված է ողնաշարում, այսինքն դրա պատճառը ողնաշարի վնասվածքներն են։ Նրանք հենց այդպես էլ ներկայացնում են, ասելով, որ ռադիկուլիտի մոտ 95%-ի պատճառը օստեոխոնդրոզն է, իսկ մնացած 5%-ինը հենց միջողային ճողվածքները։ Իհարկե բժիշկներին միանգամայն հայտնի է, թե ինչը կարող է նպաստել ռադիկուլիտի նոպայի առաջացմանը։ Առաջին հերթին դա կարող է լինել ստրեսը, երկրորդ հերթին վարակը, երրորդը նյութափոխանակության խանգարումները և բնականաբար ծանրություն բարձրացնելն ու անհաջող կատարված շարժումը։ Ռադիկուլիտի առաջին նախանշանը ցավն է, թե ցավը որ մասում ավելի ուժեղ կլինի, կախված է այն բանից, թե ողնաշարի որ մասն է վնասված։ Պարանոցային ռադիկուլիտը բնորոշվում է պարանոցի ու ծոցրակի ուժեղ ցավով, և անգամ հազը կամ մի փոքրիկ գլխի շարժումը կարող են պատճառ դառնալ սաստիկ ցավի։ Երբեմն պարանոցային ռադիկուլիտը կարող է գլխապտույտի ըսողության վատացման պատճառ դառնալ։ Ուսապարանոցային ռադիկուլիտի ժամանակ կտրուկ ցավ է առաջանում պարանոցի ուսերի ու ձեռքերի շրջանում։ Կրծքամասի ռադիկուլիտի ժամանակ սաստիկ ցավային նոպաները, կարելի է ասել, ընդգրկում են ամբողջ կրծքավանդակը։ Եվ վերջապես ռադիկուլիտի ամենահայտնի տեսակը գոտկատեղային ռադիկուլիտն է։ Սա այն դեպքն է, որ ցավից հնարավոր չէ պարկել, նստել, կանգնել։ Մեջքի սաստիկ ցավի պատճառով հնարավոր չէ ոչ քայլել, ոչ էլ հատկապես կռանալ։ Ռադիկուլիտի բուժումը ժողովրդական միջոցներով։ Այս հիվանդության դեպքում ինքնաբուժությունը թույլատրելի է միայն այն ժամանակ, եթե ռադիկուլիտ ախտորոշումը հստակ է, որովհետև նույն ցավերը կարող են առաջանալ ուրիշ հիվանդության պատճառով, որի ժամանակ ինքնաբուժությունն ու տաքացնող միջոցներ գործածելը հակացուցված են։ Ինչ միջոց էլ գործածելիս լինեք ցավացող մասը մերսելու համար, այն պետք է ճիշտ շարժումներով կատարել։ Ձեռքերը պետք է անպայման տաք լինեն ու թաթախված այն քսուկով, որով պետք է կատարել մերսումը։ Պետք է սկսել ցավացող մասը նուրբ մերսել դեպի վերև, մոտ 10-20 րոպե։ Ուժեղ ցավերի դեպքում 5 րոպեն էլ բավական է։ Պետք է հետևել, որ հանկարծ 4 ձեռքերով չդիպչեք ցավող մասին։ Քսուկի բացակայության դեպքում վերցնել նոր բաժին։ Այս պրոցեդուրայից հետո պետք է աշխատել ցավող մասը տակ պահել, որպեսզի չմրսի։ Քսուկներ պատրաստելու համար կարելի է օգտագործել մի քանի բաղադրատոմսեր։ Վերցնել հավասար քանակությամբ բարդու բողբոջ, կեչու բողբոջ, անանուխի տերևներ ու խատուտիկի արմատներ։ Այս ամենն աղալ ու ստացված խառնուրդից վերցնել 3 ճաշի գթալ։ Լցնել 100 մլլ եռջյուր, եռացնել թույլ կրակի վրա, 5 րոպե շարունակ անընդհատ խառնելով։ Հետո ստացված զանգվածին ավելացնել 75 գրամական խոզի ճարպ ու բուսական յուղ։ Սառեցնել ու պահել սառնարանում։ Նույն եղանակով կարելի է քսուկ պատրաստել, վերցնելով հավասար քանակությամբ կռատուկի արմատ, անանուխի տերև
երիցուկի ծաղիկներ, եզան լեզվի տերևներ ու եռագույն մանուշակի խոտեր։ Քրոնիկական ռադիկուլիտի ժամանակ խորհուրդ է տրվում կոմպրեսներ կատարել խմորիչով ու տարեկանի ալյուրից պատրաստված խմորով։ Այն պետք է պահել ցավացող մասին 1 ժամ։ Խմորը փաթաթել թանզիֆի կտորով, հետո պերգամենտի թղթով ու տաք շալով։ Նման կոմպրես կարելի է անել 2 օրը 1։ Օստեոխոնդրոզի ժամանակ լավ օգնում է դափնու տերևի թուրմը։ 15 գրամ դափնու տերևը լցնել էմալապատ ամանի մեջ, ավելացնել 300 մլլ ջուր, հասցնել եռմանաստիճանի ու թողնել որպեսի 5 րոպե եռա։ Թողնել 3 ժամ։ Այնուհետև քամել ու խմել ստացված թուրմը ողջ օրվա ընթացքում։ Վերջինը քնելուց առաջ։ Թուրմը նպաստում է աղերի քայքայմանը։ Խորհուրդ է տրվում այս թուրմն օգտագործել 4-5 օր, այնուհետև 1 շաբաթ հետո կրկնել։ Այդում է 168 դրամ։ Տեքստային տարբերակը հոլովակի հղման մեջ։ Առողջություն ձեզ։ Բժիշկներն ապշած են, այն ազդում է դեղորայքից լավ, վերականգնելով ծնկներն ու հոդերը։ Սա իսկապես հզոր բաղադրատոմս է։ Փորձագետները հաստատում են, որ մարմնի սխալ դիրքը կարող է դառնալ հոդային խնդիրների և հոդացավերի, ոտքերի և մեջքի ցավի պատճառ։ Այսպիսի խնդիրները կարող են դեռ այլ բարդություններ առաջացնել։ Այդ պատճառով այդպիսի խնդիրները ժամանակին պետք է լուծում ստանան։ Այս բնական միջոցը կարգավորում է ծնկների և հոդերի ճիշտ գործառույթները և բարելավում ոսկորների կառուցվածքը։ Ահա թե ինչպես պետք է պատրաստել այն։ Բաղադրիչները 3 ճաշի գթալ չամիչ, 2 ճաշի գթալ սննդային ժելատին, 40 գրամ, 8 թեյ գթալ կտավատի սերմ, 4 ճաշի գթալ քունջուտ, դդմի սերմ 40 գրամ և 200 գրամ մեղր։ Կրկնեմ, 3 ճաշի գթալ չամիչ, 2 ճաշի գթալ սննդային ժելատին, 8 թեյ գթալ կտավատի սերմ, 4 ճաշի գթալ քունջուտ, դդմի սերմ 40 գրամ և 200 գրամ մեղր։ Պատրաստումը։ Մեծ տարայի մեջ խառնեք բաղադրիչները, ինչև կստանաք միաձույլ զանգված։ Այնուհետև լցրեք դեղամիջոցը ապակե տարայի մեջ։ Օգտագործումը։ Այս միջոցը պետք է օգտագործեք ամեն օր։ Ընդունեք 1-ական թեյի գթալ օրական 2 անգամ, նախաճաշից և ճաշից առաջ։ Այս պրոցեդուրան կնպաստի հյուսվածքների և ջլերի բարձր առազգականությանը, կամրացնի ոսկորներն ու հոդերը և կխթանի նյութափոխանակությունը։ Առողջ եղեք։ Նյութի աղբյուրներ Հայինֆոնետը։ Ինչ է իրականում տեղի ունենում, երբ մենք չտածնում ենք մեր մատները։ Ամանի Դեյվիս բժշկական կենտրոնի բժիշկները փորձել են պարզել, թե իրականում ինչ ազդեցություն կարող է ունենալ մեր մատները չտածնելը։ Շատերը մտածում են, որ դա վնասակար է, և մենք նույնպես բացառություն չենք։ Այսպիսով ինչ է իրականում տեղի ունենում մեր հոդերի հետ։ Պարզ լեզվով ասած, հոդը 2 ոսկորները միացնող տեղն է, որը հավաքված է հեղուկով լի կեղևի մեջ։ Երբ մենք ճտացնում ենք մեր հոդակապերը, մեր ոսկորների միջև տարածքը լայնանում է։ Հոդերի միջև հեղուկը բավարար չի լինում տարածքը լրացնելու համար, և դրանց միջև ճնշումն ընկնում է, և գազով լի փուչիկ է առաջանում։ Ձայնը, որ մենք լսում ենք ճտացնելիս, հենց այդ փուչիկի ճայթյունն է։ Ճառագայթաբան Ռոբերտ Բուտինը և վիրաբույժ Ռոբերտ Զաբոն ուսումնասիրել են ավելի քան 40 թեստերից ստացված արդյունքները։ Թեստը հանձնածներից 30 ունեին իրենց հոդակապերը ճտացնելու սովորություն, իսկ 10-ը երբեք չէին ճտացրել։ Պարզվեց, որ հոդի շարժման ամպլիտուդան ավելի է աճում ճտացնելուց անմիջապես հետո, ինչը նշանակում է, որ մեր հոդերն ինչ-որ կերպ տաքանում են։ Սա կարող է հոդերի հիվանդություն ձեռք բերելու արդյունավետ կանխարգելում լինել։ Այնուամենայնիվ, այս խնդիրը դեռ ուսումնասիրվելու կարիք ունի։ Թեստը նաև ցույց է տվել, որ մարդիկ, ովքեր սիրում են ճտացնել իրենց հոդակապերը, չեն ունենում այտուցվածություն, արտրիտ կամ հոդային հիվանդություններ։ Այնուամենայնիվ, չնայած այս բոլոր դրական կողմերին, սա կարող է նաև նևրոզի ախտանիշներ ունենալ։